Կալցուն մեծ արգող նախագահ, հարգելի գործընկերներ, պարոն Վարդևանյան, իստող մեկը մի շատ ավելի հիմնավոր պատճառ բերի, թե ինչու եք դուք, ինչու չեք դուք այստեղ այս դահլիճ քննարկման բերել ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքը, որը դուք վիճարկել եք սահմանադրական դատարանում, բա հարգելի քաղաքացիներ, աջ կողմում գտնվող խմբակցությունները, որոնցից ի դեպ 6 հոգի խմբակցության անդամներից 6 հոգի անցնում են այդ օրենքով, սահմանադրական դատարանում վիճարկում է այդ օրենքի սահմանադրականությունը։ Ինչ վերաբերվում է բալային համակարգի մասին օրենքին, այս խմբակցությունը որոշեց դա բերել խորհրդան, ասելով, դե ինչի ենք տանում սահմանադրական դատարան, եկեք խորհրդանով փոխենք։ Իսկ ահա ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձումը, որը բնականաբար այս երկու խմբակցությունների հիմնական աշխատանքային թիրախն է, որովհետև այն ամենը, ինչ տեղի ունենում այստեղ նախագծերի, ելույթների, հայտարարությունների մակարդակով, ընդամենը շղարշ է, որի տակ կարելի է պայքարել հենց իրենց կենսական, հիմնական ու առանցքային շահերի համար, որն էլ իրենից ենթադրում է ապօրինի ծագում ունեցող գույքի պաշտպանությունը, պահպանումը և հարատևումը, եթե թույլ տաք ասել այսպես։ Իսկ մնացածը, հարգելի քաղաքացիներ, թե սոցիալական ծրագրերի մասով, թե մնացած մասով, կարծում եմ այս խմբակցությունները իրենց իսկական վերաբերմունքը ցույց են տվել իրենց իշխանության տարիներին և էլ ավելին ցույց են տվել կառավարության ծրագրին դեմ քվյարկելով։ Ու հիմա այդ կառավարության ծրագրերից ինչ-որ պատառ-պատառներ անելու ժամանակավրեպ ձևով դրանք ներկայացնելը խորհրդանին, ընդամենը պոպուլիստական շղարշ է, որի տակ, նորից եմ ասում, նրանք պայքարում են ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման դեմ։ Շնորհակալություն։